Ալավերդուսանա հինգայարան թաղամասի այսպես կոչված Կամչատկայում աղբամաններին փոխարինում է դեպետ գետը։ Այս թաղամասի բնակիչները կուտակված աղբը մշտապես գետն են նետում։ Ասում են, որ ստիպված են դեանում, որովհետև աղբի համար նախատեսված համապատասխան արկղեր չկան իրենց մոտ։ Դե բոլորն էլ գետն են լցնում, մենակ մի տարի յաշիկ դրեցին ու էլ չեն դրել, բոլորն էլ լցնում են գետը։ Աղբը ցավը տանեմ։ Շատ վաղ աղբը տանում ենք, այն թաղերը աղբի յաշիկ կա դրած, ընդեղ ենք լցնում, շատ վաղ էլ առանց թաքցնելու մեշոկով ջուրն ենք գծում, սուտ չենք կար, ասենք էլի, ստյան խնդիր է դա։ Մեր ջուրը մոտիկա, վրա ենք անում ջուրը տանում աղբ։ Բայց հենց ոնց կլինի։ Ոնց, խիչի, ձերնակ տենաս, խուսանորություն չի մեզ մոտ։ Աղբահանության ընդհանուր առմամբ որպես բնակչություն ուշադրության բոլոր խնդիրները հնարավոր կան։ Շատ բացի թողի վիճակ է այստեղ, որովհետև ժողովրդի մասին բնակչության մասին հիշում են միայն ընտրություններից ընտրություններ։ Բնակիչների խոսքով, որոշ ժամանակ առաջ քաղաքապետարանը թաղամասում աղբար կղետեղադրել, որը սակայն մի քանի օր հետո եկել ու առանց պատճառի հետ են տարել։ Ես իմ խիտորում ցովը տանեմ, ով գիտի։ Այստեղ էլ ջուրը վրա արեմ, այստեղից այնքան զիբիլա բերեմ, անտառիցը բերեմ, մեր տների առաջը լցնեմ։ Աղբահանության համար եւ ընդհանրապես բոլոր խնդիրների համար դիմել ենք եւ թաղապետարան եւ ավականի եւ քաղաքապետարան բոլոր հնարավոր մարմիններին։ Դիմել ենք եւ մի անգամ ընդամենը աղբար կղեն բերել եւ հենց այն բանի համար, որ ձեռնտու չի այդքան հեռավորությունը գալ եւ աղբահանությունը իրենց պարտականությունները կատարել, աղբար կղեն նորից տարել են այստեղից։ Դրվել է ընդամենը մի քանի օրով, որը արդյունք չի տվել։ Աղբար կղը, որտեղ որ դրված է եղել, գտնվել է մի քանի մետր հեռու դրված տեղից, այսինքն դարել է, ինչ որ երեխաները խաղացել են, հետո թե ինչ չեմ կարող ես ասել։ Ալավերդու քաղաքապետարանի եկամուտների հավաքագրման եւ հաշվառման բաժնի պետ Արթուր Վարոսյանն ասում է, որ բացի այդ, աղբահանություն իրականացնելու համար պետք է բնակիչների հետ համապատասխան պայմանագրեր կնքվեն։ Այս թաղամասի բնակիչների հետ աղբահանության պայմանագրեր կնքված չեն, քանի որ բնակիչներն իրենք դրա համար քաղաքապետարան չեն դիմել։ Եթե Կամչատկա թաղամասի բնակչությունը պատրաստակամություն հայտնի, որ իրենք պատրաստ են կնքել պայմանագիր և վճարել գումարը, ես համոզված եմ, որ Ալավերդու բարեկարգում արդեն իսկ հոակը հաստատ աղբար կղների քանակ հետ կապված խնդիր չունի, կտեղադրվի միանշանակ, բայց դա իր արդյունքը չի տվել։ Թաղամասի բնակիչները նշում են, որ բացի աղբահանությունից թաղամասում շատ չլուծված խնդիրներ կան, անուշադրության է մատնված նաև կոյուղագծերի խնդիրը։ Քանի մա բողոք ներկայացին, եկան սարքեցին, փլվել է։ Սանհանգույցների խնդիրը կա, ով հնարավորություն ունի իր սանհանգույցը տան ներսում կազմակերպել է, իսկ ով հնարավորություն չունի, օգտվում է միայն մեկ սանհանգույցից, ժամանակին եղել է 4-ը, բայց հիմա չկա, որովհետև ավիրվել է գետը, հունը փոխել է եւ ամեն ինչ տարել է։ Մանեխ Լոբուզյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։